Գիտեք, ցավոք սրտի դեռևս կան տենց կարծրատիպեր, որ մտածում են, որ միավարակը դա մահվան հետ համահունչ դատավճիռ է։ Դա իրականում, եթե մենք հետ գնանք պատմությունը 80-ականներին, որ նոր ախտորոշվեց, նոր հայտնաբերվեց միավը, այն ժամանակ միավարակի հայտնաբերումը դա ուղղակի մահվան դատավճիռ էր, որովհետև այն ժամանակ բուժում չկար եւ այլն, հա, ու այն ժամանակվանից մինչեւ հիմա դեռևս ցավոք սրտի կան նման կարծրատիպեր ու շատ վատ այն է, որ դեռևս որոշ բժիշկների մոտ էլ դա կա, եթե միավ է հայտնաբերվում, ուրեմն դա էլ փրկություն չկա։ Դա մեկ կարծրատիպն է, որը իրականում չկա։ Մյուսը, որ միավարակը ավելի շատ ասոցացվում է որոշակի խմբերի հետ, վարքագծային խմբերի հետ, հա, ասենք թմրամիջոցներ ներարկային օգտագործողների, անբարոյական կյանքով ապրելու հետ կապված, հա, որովհետև շատ միավով հիվանդներ, որ վարակվում են, ասում են խայտառակ եղա եւ այլն, հա, այսինքն կամ հակառակ, երբ որ միավ վարակ է, կողքից նայողը ասում է, ահա, չգիտեմ, փչացած է, անբարոյական է կամ ինչ որ նման ինչ որ ստիգմաներ եւ խարան է կպցվում, բայց իրականում մեր իրավիճակը ցույց է տալիս, որ մեր հիվանդների մեծ մասը որևէ կապ չունեն նման վարքագիծ դրսևորող հիվանդների հետ։